իրավունքի կողմ իրավապաշտպան ՀԿ-ն յուրաքանչյուր տարի կազմակերպում է հանրային արշավներ, հանդիպում քննարկումներ, կոնֆերանսներ, տրանսգենդեր անձանց տեսանելիությունը բարձրացնելու։ Եվ այսօր հերթական օրն է ասելու, որ մենք կանք, ուստի մենք որպես համայնքային կազմակերպություն 2016 թվականից սկսած հավաքագրում ենք տրանս անձանց նկատմամբ ատելության հոգեհանցագործությունների և բռնությունների ու խտրականության դեմ։ Դրանց մասին բարձրաձայնելով ազգային և միջազգային հարթակներում, հույս ունենալով, որ Հայաստանը կստանձնի տրանս անձանց պաշտպանելու և նրանց համար ապահով միջավայր ու կենսապայմաններ ստեղծելու իր պատրաստականությունը։ Տրանս անձանց աջակցել է Հայաստանի Հանրապետության ժողովրդավարության ամրապնդման և իրավական հասարակության հաստատման անբաժանելի մասն է։ Եկեք միասին փոխենք աշխարհն այնպես, որ յուրաքանչյուր անհատ ստանա արժանապատի և հարգալից վերաբերմունք, անկախ սեռական կողմնորոշվածությունից և գենդերային ինքնությունից։ Ես իմ ելույթում ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր տրանս անձանց, ովքեր կանգնած են առաջնագծում։ Ուզում եմ անդրադառնալ և շնորհակալություն հայտնել նաև այն աջակիցներին, որոնք տարիներ շարունակ կանգնած են իրավունքի կողմ իրավապաշտպան ՀԿ-ի աշխատանքների կողմին, օգնելով մեզ պաշտպանել տրանսգենդեր անձանց իրավունքները և կառուցել ժողովրդավար երկիր։ Խոսքս ուզում եմ տրամադրել իրավունքի կողմ իրավապաշտպան հասարակական կազմակերպության փաստաբաններ Սոնա Հարությունյանին և Արթուր Մարգարյանին։ Այսօր ձեզ ներկայացնելու ենք 2021-ից 2022 թվականները կազմակերպության կողմից իրականացված իրավական գործնաշտները, դատական գործերը, դրանցված հաջողությունները, ինչպես նաև ինչպես նշեց իրականացված հետազոտությունը։ Հետազոտությունը տրանսգենդեր ու ԼԳԲՏԿ անձանց նկատմամբ ապելության հիմքով հանձնագործությունները մենք իրականացրել ենք 1.5 տարվա ընթացքում, ինչպես Երևանում, այնպես էլ մարզերում։ Շնորհակալ եմ ձեր աշխատանքի համար, ինչ որ դուք անում եք Հայաստանի Հանրապետությունում։ Ինձ համար տրանս անձանց տեսանելիության օրվա կապակցությամբ խորհուրդը այն է, որ տեսանելի լինեն բոլոր խնդիրները, որոնց բախվում են տրանսգենդեր կանայք և տղամարդիկ։ Ինչպես գիտենք, մեր հասարակությունը շատ տրանսոֆոբ և հոմոֆոբ հասարակություն է, և այս ֆոբիաների պատճառով բազմաթիվ տրանսգենդեր կանայք և տրանսգենդեր տղամարդիկ այդ թվում ենթարկվում են բռնությունների տարբեր տեսակի ճնշումների, շահագործումների տարբեր ոլորտներում։ Ինձ համար այսօր նախ և առաջ տրանս անձանց տեսանելիության օրն է, որի նպատակն է նաև բարձրացնել բոլոր տրանս անձանց կարևոր հիմնախնդիրները, որոնցով առնչվում են իրենք ապրելով տվյալ հասարակության մեջ, և կարևորում եմ նման օրերի ուղերձները, քանի որ շատ անգամ պետությունը շատ բաներ չի իրականացնում, այդ ամբողջ ծանրաբեռնվածությունը մնում է տարբեր հասարակական կազմակերպությունների վրա կամ այն փոքր նախաձեռնությունների վրա, որոնք որ վերցնում են տվյալ կարևոր անելիքները և փորձում են իրենց փոքր ռեսուրսների շնորհիվ կարողանան բարձրաձայնեն և հիմնախնդիրների առջև լուծումներ տան։ Տեսանելիությունը այն է, երբ որ մենք կարողանում ենք հասարակությունում երևալ ու մարդկանց կողմից դա ընդունված է լինում, հա։ Միայն տեսնելը չի, ինքը նաև ընդունման հատվածը ունի, ու կարծում եմ, որ այստեղ բոլորս էլ ունենք մեր դերը, հա։ Առաջին ունենք տրանսանձիկ ու նաև տրանսանձանց կողքին կանգնած աջակիցները, դրանք կլինեն լեսբի գեյ-բի համայնքի ներկայացուցիչները, թե կլինեն այլ աջակիցներ։ Հասարակությունը երբեմն, որ լայն ենք ասում, ինքը լայն էլ մնում է, հասարակությունը մարդիկ են։ Փորձը ցույց է տալիս, որ հաճախ են մարդիկ, ովքեր անձնապես ճանաչում են տրանս մարդուն, իրենք ամբողջությամբ սկսում են փոփոխվել, հետևաբար հասարակության մեջ ունենք և մենք համայնքով, որ դերը մարդկանց հետ շփվելու, չվախենալու մարդկանց հետ շփվելու հարաբերություններ ստեղծել։ Հասարակությանը մենք պետք է կրթենք ինչ-որ առումով, որովհետև հասարակությունը հենց տրանս բարձրացում է, ինքը միանգամից ասոցացվում է սեքսի հետ, որ ու իրանց ֆանտազիաները մենակ դրան է տանում, չեն մտածում, որ տրանս անձին չպետք է կապել միայն դրա հետ։ Ինձ
Այսօր տրանսգենդերների տեսանելիության օրն է եւ շատ կարեւոր է որ հասուն արդեն տարիքում տրանսգենդեր աղջիկները եւ կանայք օրինակ ծառայեն այն մարդկանց համար ովքեր համաձայն չեն այն սեռի հետ որով ծնվել են ու տեսնեն որ կան օրինակներ եւ ոգեշն չպեն չվախենան անգամ եթե դժվար է նրանց համար այս պահին հասկանան որ նրանք էլ դժվարությամբ բայց կկարողանան փոխել սերը։ Հասարակությունը ամենալավ բանը որ կարա անի հասկանալն առաջինը մեր խնդիրները տրանսգենդերների աջակցել ինչքան հնարավոր է եւ խտրական չլինել։ Խորհուրդ եմ տալի բոլոր տրանս անձանց, ԼԳԲՏ անձանց, որ երբեք չպարտվել ու գնալ առաջ, միշտ պայքարենք։ Այո, մենք կանք, որպեսզի բարձրացնենք բոլոր խնդիրների վերաբերյալ ու դրանց տակ լուծում։ Ինչքան է հասարակությունը մեզ չստիգի, չընդունի եւ ինչքան է մեր կյանքը վտանգված լինի, ուզում եմ ասել, որ մենք պայքարում ենք։ Ես կարող եմ ասել, եթե չլինեն միջազգային կազմակերպությունները, ֆինանսավորողները, հասարակական կազմակերպությունները, ցե առանց հասարակական կազմակերպությունների այդ ժողովրդավարությունը չի կարողանալու Հայաստանը։ Շնորհակալ եմ համագործակցության համար, շնորհակալ եմ այն բոլոր միջոցների համար, որ տրվել է, եւ շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլորից ձեր ժամանակը տրամադրելու համար։ Շնորհավոր տրանսգենդեր անձանց տեսանելիության միջազգային օրը։